Այսօր ցուցադրելու ենք Virtual Solutions-ի կողմից թողարկվող նոր պրոդուկտը, որը օգտագործելով իր տեսահոլովակների գեներացման գործիքը կստեղծի տեսահոլովակ, որում կպատմի, թե ինչպես է աշխատում մեր հարթակը։ Գործիքին հասանելիություն ունենալու համար հարկավոր է մուտք գործել ձեր անձնական էջ՝ օգտագործելով Google-ի ձեր էլեկտրոնային հասցեն։ Սեղմելով համապատասխան կոճակի վրա, ընտրելով ձեր էլեկտրոնային հասցեն, մուտք կգործեք ձեր անձնական էջ։ Անձնական էջում ունենք նոր հնարավորություն, որտեղ կարող եք տեսնել ձեր գեներացրած տեքստից խոսք, խոսքից տեքստ և նոր հատվածը վիդեո գեներատորը։ Նոր պրոյեկտ գեներացնելու համար հարկավոր է սեղմել «Ստեղծել նոր պրոյեկտ» կոճակը։ Սա մեր խմբագրիչն է, որը հնարավորություն է տալիս գրել պրոյեկտի անվանումը, ընտրել խոսնակի ձայնը, վերջնական տեսահոլովակի չափսը թույլատրելի չափսերի, ինչպես նաև հնարավորություն ունեք ընտրել, արդյոք ցանկանում եք, որ վերջնական տեսահոլովակի վրա ավելացվեն ենթագրերը։ Ներքևի պատուհանի ձախ հատվածում հնարավորություն ունեք ընտրելու մինչև 5 նկար և փոփոխելու նկարների հերթականությունը։ Եթե ընտրել եք մի քանի նկար, այդ նկարների ցուցադրման տևողությունը հավասարաչափ բաշխվում է տեղադրած տեքստի ձայնային հաղորդագրության չափով։ Աջ հատվածը նախատեսված է հայերեն բովանդակության համար։ Երբ ավարտում եք առաջին տեսարանի բովանդակության և նկարների տեղադրումը և անհրաժեշտ է ավելացնել ևս մի քանի տեսարան, ապա ներքևում, սեղմելով ավելացնելու կոճակը, հնարավորություն կունենաք ավելացնելու նոր տեսարաններ։ Ամբողջական հոլովակը խմբագրելուց հետո հարկավոր է սեղմել «Գեներացնել տեսահոլովակ» կոճակը։ Պրոյեկտի գեներացումն ավարտելուն պես կարող եք դիտել վերջնական տեսահոլովակը, ներբեռնել կամ վերադառնալ և նորից խմբագրել այն։ Տեսահոլովակներ ստեղծող այս գործիքը պահանջված է բազմաթիվ ոլորտներում, այդ թվում նորությունների պատրաստման, գովազդային հոլովակների արագ ստեղծման և այլ բացատրողական տեսանյութերի գեներացման համար։ Ի դեպ, այս հոլովակը, որը ներկայացնում է մեր պրոդուկտը, ևս ամբողջովին ստեղծված է մեր հարթակում։ Հարցերի, կարծիքների և առաջարկների համար կարող եք դիմել մեզ նշված կոնտակտային տվյալներով։ Հարգանքներով, VS Team։